հինգին Բայրան Կիրակի օրը ձեր խմբակցությունը բավականին երկար քննարկում է ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, արդյունքը եղավ այն, որ արտահերտ ընտրությունների հարցը օրակարգից հանվեց։ Ավելի ուշ ձեր խմբակցության ներկայացուցիչների պարզաբանումներից պարզ դարձա, որ ըստ ձեզ հանրային պահանջ չկա, բայց նաև ձեր խմբակցության ներկայացուցիչները նշում էին, որ առկա քաղաքական ճգնաժամը հնարավոր է որոշակիորեն մեղմացնել հենց արտահերտ ընտրությունների միջոցով։ Այդ տվյալ պարագայում այդ քաղաքական ճգնաժամը էլ չկա, որ արտահերտ ընտրությունների հարցը օրակարգից դուրս է գալիս, թե այդ քաղաքական ճգնաժամը մեղմելու ձեր նոր տարբերակն ունեք։ Դեք տեսեք, արտահերտ ընտրությունների գաղափարի սկզբանը մենք ենք տվել, այսինքն պատերազմից անմիջապես հետո, կարծեմ դեկտեմբերի սկզբերին մեզ մոտ սկսվեց քննարկումներ, և մենք ասացինք, որ եթե քաղաքական ուժերը ցանկանում են գնալ արտահերտ ընտրությունների, ապա մենք պատրաստ ենք դրան։ Իհարկե մենք գիտակցում և ընդունում ենք, որ Հայաստանում այդ ընթացքում կար քաղաքական առումով որոշակի անորոշություններ, որոնց համար արտահերտ ընտրությունները միակ ժողովրդավարական ճանապարհն էր այդ անորոշությունները որոշակի դարձնելու։ Եվ մեր առաջարկն է եղել անցկացնել քննարկումներ քաղաքական ուժերի հետ, թե խորհրդանական, թե արտախորհրդանական, ու ի վերջո գալ համաձայնության արտահերտ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Ինչու համարային այդ խորհրդակցությունները։ Ընտրությունները գործընթաց է, որտեղ բոլոր քաղաքական ուժերի ներգրավվածությունը չափազանց կարևոր է։ Եթե իշխող քաղաքական ուժը անցկացնի արտահերտ ընտրություններ միայն իր լեգիտիմությունը ստուգելու համար, դա կարող է հետագայում, հա, Հայաստանում կամ որևէ այլ երկրում, որևէ ժողովրդավարության մեջ նաև դիտվել որպես ընդդիմության նկատմամբ ճնշում, հա, մենք ունենք մեծամասնություն, մենք երբ ուզենք անենք արտահերտ ընտրություններ, ու միգուցե այս կամ այն ուժին դուրս կմղենք քաղաքական գործընթացներից։ Բնականաբար նման նպատակ մենք չենք ունեցել, որոշակի քննարկումներ եղել են թե խորհրդանական, թե արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ, ու մենք ստացել ենք ազդակ, որ քաղաքական դաշտը պատրաստ չէ գնալ ընտրությունների։ Երբ որ մենք ասում ենք հանրության մոտ չկա նման պահանջ, ի նկատի ունենք այդ թեզը, հա, ապացուցող երկու հանգամանք։ Առաջինը, որ ենթադրաբար, հա, քաղաքական ուժերը իրենցով պետք է ներկայացնեն և հավանաբար ներկայացնում են հանրության ամբողջությունը, այսինքն թե ընդդիմադիր հանրության, թե իշխանամետ, թե մյուս բոլոր ուժերի։ Առաջինը սա, երկրորդը մենք ունենք նաև հետազոտական տվյալներ, որ եթե գնանք արտահերտ ընտրությունների, ապա կրկին իմ քայլը կստանար, կստանձներ մեծամասնություն։ Սրանք երկուսը հուշում են, որ արտահերտ ընտրությունները անցկացնելը այս փուլում համենայն դեպս իմաց չունի։ Պարոն Ենգիբարյան, բայց Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարոքյանը ազգային ժողովի իր ելույթների ժամանակ նշել էր, որ արտահերտ ընտրություններ պետք է լինեն, նաև Կիրակի օրվա հայտարարությունից հետո ինքը նշեց, որ արտահերտ ընտրություններ անպայման են լինելու։ Նաև Ռոբերտ Քոչարյանով հայտարարեց քաղաքականություն վերադառնալու մասին, նշեց, որ այս կառավարությունը պետք է հրաժարական տա, սակայն եթե հրաժարական չկա և արտահերտ լինի, ապա մենք մասնակցելու ենք արտահերտին մեր սեփական թեկնածուով և հաղթանակ ենք տանել։ Այնուամենայնիվ ընդդիմության որոշակի բեռներից արտահերտին մասնակցելու ցանկություն կար։ Գիտեք, բոլոր ուժերն էլ ասել են, եթե արտահերտ, ապա կմասնակցենք, բայց արտահերտ անցկացնելու ցանկություն չի եղել։ Տեսեք, օրինակ, եթե լիներ արտահերտ անցկացնելու ցանկություն, հա, առաջնային ցանկություն, ապա Լուսավոր Հայաստանը չէր առաջարկի, որ այս խորհրդանը ընտրի Էդմոն Մարոքյանի որպես վարչապետ, կամ մյուս ուժերը չէին առաջարկի, որ Վազգեն Մանուկյանին ընտրենք որպես վարչապետ։ Այսինքն իրենց նպատակը ի սկզբանե եղել է այս խորհրդանում ընտրել այլ վարչապետ, այլ կառավարություն, որի հետ իհարկե մենք համաձայնվել չենք կարող, դա չունի քաղաքական դրամաբանություն, քանի որ մենք մասնակցել ենք այս ընտրություններին, 18 թվականի ընտրություններին ունենալով վարչապետի թեկնածու, և հետևաբար մեր կողմից եղել է հակընդդեմ առաջարկ արտահերտ ընտրություններ, որը իրենց կողմից այսպես է բնութագրվել, որ եթե ստիպաս լինեն, եթե տեղի ունենան, կմասնակցենք։ Այսինքն սա անիմաստ գործընթաց կլիներ այս փուլում։
Մենք հիմա նախընտրում ենք մինչև հունիս ամիս վարչապետը տվել է գործողությունների ծրագիր։ Մենք այս փուլում նախընտրում ենք այդ գործողությունների ծրագիրը ամբողջ ուժով կյանքի կոչել։ Հետո հունիսին կնստենք կհասկանանք, թե ապագա փուլերում ինչ պետք է անենք։ Հիմա նաև կան այդ առումով ծրագրային որոշակի բարդություններ, քանի որ կառավարության ծրագրի մեջ օրինակ չի եղել կովիդի մասին որևէ բան, բնականաբար, որովհետև այն ժամանակ չկար կորոնավիրուսը։ Պատերազմի հետ կապված են որոշակի փոփոխություններ եղել ու հիմա այսպես դինամիկ է զարգացումների փուլում, անհրաժեշտ է, որ նաև այսպես 6-ամսյա ռազմավարություն կամ առաջնահերթություններ կամ մեկամյա այսպես առաջնահերթություններ տանկանությանը մտնեն գործի մեջ։ Իսկ ընտրությունները ընդհանրապես իրենք հատկապես արտահերթ ընտրությունները, եթե անհրաժեշտ են, իհարկե պետք է անել, բայց դրանք պետք է նաև հաշվի առնենք, որ տնտեսության համար են ստեղծում անորոշություններ, այսինքն ներդրումներ են դանդաղում կամ ենթադրում են ծախսեր, որոնք որ եթե չկա դրա հույժ անհրաժեշտություն անելը անիմաստ է։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց քաղաքականություն վերադառնալու մասին։ Ինչ է կարծում, նա շանսեր ունի ընդդիմությանը միավորել իր շուրջը, թե ինքը հանդիս է գալու որպես առանձին քաղաքական ուժ, ու արդյոք ինչ է կարծում այս իրավիճակում ինքը կկարողանա, հա, իր ուրույն տեղը ստանձնել կամ ազդեցությունը ավելի լայնացնել քաղաքական շրջանակներում, ինչպես կգնա տեղի շանսերը։ Չեմ կարող կռահել, չեմ կարծում, որ նրանք հաջողի ամբողջ ընդդիմությունը շուրջ կոնսոլիդացնել, դա բացառում եմ, բայց գիտեք, գործընթացը մենք ժողովրդավարական երկիր ենք, այսքան էստեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Իսկ տվյալ պահին քաղաքական դաշտը թեժ է, իրավիճակը մթնոլորտը թեժած, մթնոլորտը ինչպիսին է երկրում, ես կարծում եմ, որ սպասումները ավելի շատ գործնական քայլեր իրականացնելն է, քան քաղաքական փոփոխություններ կամ ակցիաներ։ Այսինքն մարդիկ սպասում են, որ արագ օրինակ դատական իրավական համակարգը պետք է փոխվի, սա մեր հասցեանոված անամեծ քննադատությունը, որի հետ մասամբ նաև համաձայն եմ։ Տնտեսության հետ կապված իհարկե անցած տարի բարդություններ ենք ունեցել հատկապես կորոնավիրուսի ազդեցության ներքո, ու հիմա սպասումը հիմնական մարդկանց այն է, որ պետք է արագ ու որակյալ քայլեր իրականացվեն բոլոր ոլորտներում, բայց հատկապես տնտեսության ու դատաիրավական բարեփոխումների ոլորտում։ Իսկ դատաիրավական չի ասի, որ մեր հանրությունը այսպես անգծված քաղաքական փոփոխությունների անհրաժեշտություն է տեսնում, եւ իսկապես հիմա այդ փուլը պետք է այս ընթացքը օգտագործել տնտեսության համար։ Դատաիրավական բարեփոխումների մասին խոսեցիք, ձեր կոլեգաներն էլ ասում են, որ հանրության կողմից այդ պահանջը կա։ Այդ հանրության կողմից պահանջը ինչպես է դրսևորվում, ու արդյոք հանրության կողմից բարձրաձայնողների մեծ մաս առնչություն ունեցել է, թե ոչ, որովհետև եթե չեմ սխալվում, 2 տարի առաջ հարցումներ էին անցկացվել, ու պարզվել էր, որ պատասխանողների 80%-ը երբևիցե չի առնչվել դատական համակարգին, ու նույնիսկ պատկերացում չունի, հա, կառուցվածքից, թե ինչ գործառույթներ է կատարում եւ այլն եւ այլն։ Չէ, բնականաբար մարդկանց մեծ մասը դատաների հետ որևէ կերպ չի առնչվել, սրա մասին չի խոսքը, խոսքը ընդհանուր դատական իրավական համակարգի մասին է, մարդիկ ուզում են տեսնել արդարադատության իրականացում երկրում, մարդիկ ուզում են տեսնել պատժված հանցագործներ, մարդիկ ուզում են կոռուպցիոն ճանապարհներով ձեռք բերված գույքի վերադարձ պետական բյուջե հանրությանը, այսքան սրա մասին է խոսքը, եւ այս ուղղությամբ կարծում եմ առաջիկայում մեր հանրությունը կտեսնի որոշակի փոփոխություններ։ Անդրադառնանք ռազմական դրությանը։ Չնայած այն բանին, որ Հայաստանը ուղղակիորեն ներքաշված չէր պատերազմի մեջ, սակայն ռազմական դրություն հայտարարվեց եւ այն պահպանվում է մինչեւ այժմ, բացատրությունը ո՞րն է, պարոն Ենգիբարյան։ Նախ, Հայաստան ներքաշված չէր պատերազմի մեջ, այդ թեզի հետ այդպես չէի համաձայնվի, Հայաստանի տարածքում էլ են եղել որոշակի ռազմական գործողություններ, եւ ռազմական դրությունը պահելը պետք է նայել որպես տեխնիկապես, թե օրենսդրական ինչ հնարավորություններ է տալիս ու ինչի կարիք ունի այսօր բանակը, այդտեղ էլ կգտնեք ձեր հարցի պատասխանը, թույլ տվեք չմանրամասնել։ Դուք նշեցիք, որ Հայաստանում էլ որոշակի ռազմական ուրեմն գործողություններ կատարվել են, հա, Ադրբեջանի կողմից, գիտենք, այդ պարագայում ինչու չդիմեցինք ՀԱՊԿ-ը։ Դե Հայաստանի մասով կարիք չի եղել դիմելու,
1-2 գործողություն ա եղել, Հայաստանի մասով կարիք չի եղել, իսկ Արցախը, ինչպես գիտեք, հապկի իրավազորության տարածքից դուրս է։